Կողնիձորում շարունակում է աշխատել նաև Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը, որից կփորձենք պարզել, թե ինչ նորություններ կան։ Պարոն Սարգսյան, ինչ նոր տեղեկություն կարող եք հաղորդել, արդյոք կան զարգացումներ, որոնք թույլ կտան ասել, որ մոտ ապագայում բեռները կհասնեն հասցեատերերին։ Ինչպես գիտեք, արդեն 250 օր է Լաչինի միջանցքը Ադրբեջանի կողմից ապօրինաբար մնում է փակ, ինչի հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի ի հայտ բերած լրջագույն մարտահրավերները իրենց ծանր ազդեցությունն են թողնում կյանքի գրեթե բոլոր բնակավարների վրա և Լեռնային Ղարաբաղի 120,000 բնակչության բոլոր շերտերի և խմբերի վրա։ Վերջի օրերին թերևս տեղյակ է քնոր խնդիրներ են առաջացել մասնավորապես հացի արտադրության և ջրամատակարարման հետ կապված, վերջինիս պարագայում հատկապես ներկայիս եղանակային պայմանները հաշվի առնելով, բնականաբար դրանք նոր բարդ խնդիրներ են առաջացրել։ Մինչ այս անմարդկային շրջափակումը Լեռնային Ղարաբաղ օրական կտրվածքով շուրջ 400 տոննա ուղեբեր ապրանքներ էին մուտք գործում, որպեսզի բավարարեին Լեռնային Ղարաբաղի բնակչության կարիքները, սակայն դեկտեմբերի 12-ից սկսած դրանց տեղափոխումը շատ խիստ սահմանափակ ծավալներով էր արդեն իրականացվում, իսկ հունիսի 15-ից արդեն լիակատար արգելափակվեց որևէ ուղեբեռի տեղաշարժը Լաչինի միջանցքով, ինչը փաստացի առաջացրեց կյանքի համար անտանելի պայմաններ Լեռնային Ղարաբաղում։ Այս իրավիճակում ցավալիորեն մենք դեռականատես ենք լինում, որ ինչպես նշեցի 23-րդ օրն է, 22 բեռնատարներից կազմված ավտոշարասյունը բեռնված սնունդով, դեղորայքով, առաջին անհրաժեշտության ապրանքներով դեռ հնարավոր չէ ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Ամեն պարագայում հուսով ենք, որ Ադրբեջանը մի կողմ կդնի Հայաստանի այս մարդասիրական քայլը վարկաբեկելու և իմաստազրկելու անհիմն փորձերը և ի վերջո հնարավոր կլինի այս հումանիտար բեռի խմբականը կտեղափոխել Լեռնային Ղարաբաղ։ Պարոն Սարգսյան, Հայաստանը օգոստոսի 11-ին դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ արտահերթ նիստ հրավիրելու պահանջով, պատճառը Լեռնային Ղարաբաղի բնակչության շրջափակումն է, որի պատճառով հումանիտար ճգնաժամ է ստեղծվել, արտահերթ նիստ է պահանջվում գումարել, սրանից հետո կա որևէ ազդակ, որ հնարավոր է ճանապարհը բացվի ու բեռները տեղ հասնեն, ինչ-որ փոփոխություն նկատվում է։ Այս վերջի օրերին, վերջի շրջանում ուշադրությունը միջազգային հանրության էականորեն ավելացել է կապված այս իրավիճակի հետ, հումանիտար ճգնաժամի հետ կապված Լեռնային Ղարաբաղում տիրող, և բազմիցս նշվել է, որ միջազգային գործընկերների կոչերը և հայտարարությունները կապված Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի հետ կարող են նպաստել միջանցքի արգելափակման վերացմանը և Լեռնային Ղարաբաղ հումանիտար հասանելիության ապահովմանը։ Ուստի այս պարագայում ևս հուսով ենք, որ լրացուցիչ միջազգային ուշադրությունը այս իրավիճակի հետ կապված թույլ կտա ի վերջո բացել կյանքի ճանապարհը և հասանելիություն ապահովել Լեռնային Ղարաբաղին։